Ես գրասենյակի ղեկավարվածության։ Ո՞վ է շտաբի պետը։ Մենք իրան ենք ուզում։ Մի րոպե, մի հատ հանգիստ։ Անես չի, որ մենք եկել ենք։ Բարև ձեզ։ Կարող ենք առաջանալ Ժողովուրդ օրաթերթից քնարնա։ Ի՞նչն է խնդիրը։ Անձնական տարածքում հիմա եկել ենք թեկնածուների պարագաների հետ զրուցել, խոսել։ Բայց մի տենց կոպիտ խոսում, մի տեղավորվի, ի՞նչ է նշանակում մի տեղավորվի։ Մարդը եկել է, ուզում է թեկնածուների մյուս անդամների հետ խոսա, խնդրում եմ ձեր տոնայնությունը փոխեք։ Ձեր անունը կասեք, մամուլի քարտուղար։ Հա։ Քանի որ տարածքը սեփական տարածք է, պատճառով Սեփական տարածք չի, սա շտաբ է, շտաբ է, Արգիշտի Մեխակյանի շտաբն է։ Մենք այնպես չի, որ ներխուժել ենք այնպես տարածք, որ արգելված է։ Մի տենց բան ասեք, դուք խոսնակ եք, պետք է իմանաք, որ սա շտաբ է նախընտրական, որտեղ իրավունք ունեն լրագրողները ներկա գտնվել։ Մենք նաև իրավունք ունենք ձեզ թույլ չտալ այստեղ։ Ի՞նչն է խնդիրը, մենք էլ ասում ենք։ Այստեղ չի։ Հարցեր ունենք տալու, ուզում ենք իմանալ ինչ է կատարվում, մենք չենք ցանկանում ընդամենը ձեր հարցերին պատասխանել։ Ինչի՞։ Չեմ ցանկանում, ընտրությունից հետո ցանկացած հարցի կարող։